Բարի եկեք աղջիկներ ու տղաներ, մայրիկներ ու հայրիկներ, պապիկներ ու տատիկներ։ Մնաց ընդամենը 11 օր։ Վերջ, այս ամառներ կգլորենք պատմության գիրկը ու կդիմավորենք հոգսաշատ սեպտեմբերը։ Վալերիա, ես տեսնում եմ, դու ամենևին ուրախ ես, որ ուսումնական տարին սկսվում է։ Համաձայն վիր, Մաշա, ամառային անհոգորերը ոչինչ չի կարող փոխարինել։ Ուղղակի Վալերիա, պետք է հոգեբանորեն պատրաստվել դպրոց գնալուն, արդեն այսօրվանից։ Ես պատրաստ եմ, նոր պարիսակ, գրենական պիտույքներ, հագուստ, արդեն ունեմ։ Եվ քո գարտիկով դա հոգեբանության հետ որևէ կապ ունի։ Իհարկե, եթե այդ ամենը չլիներ, հոգեբանորեն կճնշվեմ։ Ոյ քեզ բան։ Իսկ ինչքան դժվար կլինի այն փոքրիկների համար, ովքեր առաջին անգամ են ոտ դնում դպրոց, նոր աշխարհ, նոր ընկերներ, իրեր, նոր կանոններ, նոր դժվարություններ, որոնք նրանք պետք է հաղթահարեն։ Որպեսզի մեր փոքրիկ ընկերները չընկճվեն, եկեք մի քանի խորհուրդներ տանք նրանց։ Մեր սեփական փորձից ելնելով, հապա հիշենք. ես կարծում եմ, ամենադժվարը օրվա խիստ ռեժիմին հարմարվելն է։ Հենց վաղվանից սովորեք ավելի վաղ արթնանալ։ Հաշվարկեք, թե որքան ժամանակ է պահանջվելու դպրոց հասնելու համար։ Հիշեք, որքան շուտ արթնանաք, այնքան շատ բան կհասցնեք անել օրվա ընթացքում։ Սկզբում կթվա, թե դպրոց գնալն իսկական ողբերգություն է, որը ձգվելու է 12 տարի։ Քանի դեռ դասերը չեն սկսվել, սովորեք նախաճաշել ու ճաշել այն ժամերին, երբ պետք է ճաշեք օրեր անց երկար դասամիջոցներին ու դասերից հետո։ Դրա շնորհիվ դասերի ժամանակ ձեզ չի տանջի քաղցը և դուք կկենտրոնանաք ներկայացնվող նյութի վրա։ Անպայման հիշեք, որ ժամանակը սահմանափակ է, չէ՞ որ դպրոցում առաջադրանքը կատարելու համար հատկացվում է միայն 40-ից 45 րոպե։ Իսկ ինչ է դասամիջոցը, 10-15 րոպեում հասցնել պատրաստվել հաջորդ դասին, պայուսակից հանել գրքերն ու դետրերը, անհրաժեշտ պարագաները, հասցնել սպսալ ընկերների հետ և այլն և այլն։ Որացանք տնային առաջադրանքների մասին, դուք պետք է պատասխանատվությամբ մոտենաք այս հարցին, անպատրաստ դպրոց գնալ պարզապես անհարմար է։ Սիրելի ծնողներ, երբեք մի խոստացեք նյութական պարգևատրում, այս կամ այն առաջադրանքը կատարելու համար, սկզբում դա իհարկե մեզ շատ է գոհացնում ու ոգևորում, բայց հետո ուսումն աստիճանաբար սկսում ենք ընկալել, որպես ձեզնից նվերստանալու միջոց։ Նոր միջավայրին հարմարվելու լավագույն տարբերակը դասարանում մանկապարտեզից կամ բակից ծանոթներ ունենալն է։ Իսկ եթե չունեք, հոգ չէ, ծանոթացեք։ Միմյանց հյուր գնացեք, մասնակցեք մանկական տոների ու միջոցառումների։ Առաջին ուսուցչուհին երկրորդ մայրիկն է, նրան պետք է վստահել։ Եվ հիշեք, ձեր ծնողների սերն ու ուգատորությունը կօգնեն ձեզ ցանկացած խնդրի լուծման հարցում։ Մի խոսքով, ամեն ինչ լավ է լինելու, կարևոր չէ, թե ինչպես եք սովորելու կամ ինչ գնահատականներ եք ստանալու։ Էնշտայնն էլ վատ էր սովորում, հետո վերջում նահանջարեք գիտնական դարձավ։ Շատ ցույլիկներ են սփոփում իրենց այդ մտքով, որ Ալբերտ Էյնշտայնը մեծ ֆիզիկոսն ու հարաբերականության տեսության հեղինակը, Նոբելյան մրցանակի դափնակիրը, դպրոցում լավ չէր սովորում։ Իդեպ, Նոբելյան մրցանակը նա ստացել է ոչ թե հարաբերականության տեսության, այլ ֆոտոէֆեկտի հետազոտության համար։ Բայց դա ճիշտ է, նա նույնիսկ դպրոցական վկայական չուներ։ Դուք էլ եք Վալերիա այդպես մտածում։ Հիմա մենք փաստեր կներկայացնենք, ենթադրությունները թողում են ձեզ, ուսումնասիրելով Էյնշտայնի ավարտական վկայականը, որը նա ստացել է Շվեյցարիայի Արուայի դպրոցում 17 տարեկանում։ Տեսնում եք, որ նա փելում է ճշգրիտ գիտություններում, հանրահաշի, ֆիզիկա, երկրաչափություն, եռանկյունաչափություն, աշխարհագրություն։ Իդեպ, այն ժամանակ գնահատման համակարգ 6 բալանոց էր, նրա ամենացածր գնահատականը ֆրանսերեն լեզվից էր 3 բալ։ Այդքանով հանդերձ, երբ նա 1923 թվականին այցելեց Երուսաղեմ, շատ ազատ դասախոսություն կարդաց ֆրանսերենով։ Որտեղից հապացակել առասպելը, որ հանճարը ընդունակություններ չուներ, հետաքրքիր է, չէ՞։ Thank you.
Մյուխենի դպրոցում նա իսկապես ամենաառաջիններից չէր, չնայած փայլուն գիտելիքներ ուներ մաթեմատիկայից, լատիներենից և ֆիզիկայից։ Պատճառը Նոբելյան մրցանակակրի ազատամտությունն է, նա տանել չէր կարող ուսուցիչների անարգելի հեղինակային վերաբերմունք աշակերտների նկատմամբ։ Գիմնազիայում տիրող խիստ մթնոլորտը աշակերտը չէր թաքցնում իր վատ վերաբերմունք ուսուցիչների նկատմամբ, և դա փոխադարձ է։ 6-րդ դասարանում առաջացան շատ լուրջ խնդիրներ կապված այն բանի հետ, որ Էյնշտայնը ուսուցիչներից անընդհատ կրոնի ծրտության ապացույցներ էր պահանջում, դա եզակի երևույթ էր այն ժամանակներում, և ազատամտությունը չէր խրախոսվում մանավանդ ուսումնական հաստատություններում։ Այսպիսով Էյնշտայնը վատ աշակերտ էր միայն պահվածքով։ Այս ամենը, սակայն, ևս մեկ անգամ ընդգծում է Էյնշտայնի անհատականություն, նրան ոչ սովորական անձ լինել։ Սկսեց ինքնակործությամբ զբաղվել, առավել շատ ընթերցանությամբ, որովհետև դպրոցական ծրագիրը չէր հանվանում։ Բացի դրանից, մոր հորդորով 6 տարեկանի ջութակ էր նվագում։ 1934 թվականին Ամերիկայի Միացյալ Նահանգներում նույնիսկ բարեգործական համերգ տվեց ֆաշիստական Գերմանիայից փախստական գիտնականների մշակույթի գործիչների համար։ Ալբերտի մասին վատիկ լինելու առասպելը նաև նրա կենսագրի սխալն էր։ Ասում են, որ Էյնշտայնին միայն երկրորդ փորձից է հաջողվել հանձնել ավարտական քննությունը, բայց նա պարզապես իր բնավորության համար ձայն թողել է դպրոցը և դուրս եկել առանց վկայական ստանալու։ Հայրը համոզում էր, որ որդին հանի գլխից իր փիլիսոփայական ծնորամտությունը, և ուզում էր մասնագիտություն տալ նրան, ու քանի որ որդին սիրում էր մաթեմատիկան ու ֆիզիկան, մտածում էր ինժեների մասնագիտության մասին։ Էյնշտայնը ստիպված էր համաձայնվել հոր հետ։ Ընտանեկան խորհուրդը որոշեց նրան ուղարկել տեխնիկական ուսումնական հաստատություն, և պետք էր ընտրել այնպիսինը, որտեղ դասավանդումը իրականացվեր մայրենի գերմաներեն լեզվով։ Գերմանիա մեղնել նա չէր կարող, որովհետև չէր ուզում ծառայել բանակում, իսկ նա անպայման կզորակոչվեր 17 տարին լրանալու պես։ Պահանջներին լիովին համապատասխանում էր մեծ ճանաչում ունեցող Ցյուրիխի Պոլիտեխնիկ ինստիտուտը։ Ըստ նրա հիշողությունների, ծնողներին ընտրած մասնագիտությունը Էյնշտայնն այնքան չէր սիրում, որ պարզապես չպատրաստվեց բնագիտության, կենդանաբանության և օտար լեզուների քննություններին։ Բնականաբար նա դրան քանդնեց շատ ավելի վատ, քան մյուս դիմորդները։ Դրխաղաց նաև գիմնազիայի ավարտական վկայականի բացակայությունը, և նրան չընդունեցին, բայց ինստիտուտի տնօրենը այնքան էր հմայված նրա մաթեմատիկական գիտելիքներով, որ տվեց բարի խորհուրդ ավարտել Արաուի միջնակարգ առաջադեմ դպրոցը և 1 տարի անց կրկին փորձել։ Ալբերտն այնպես էլ արեց, և հաջորդ տարվա սեպտեմբերին հանձնեց ավարտական քննությունները, իսկ 1896 թվականի հոկտեմբերին նրան առանց քննությունների ընդունեցին Պոլիտեխնիկ ինստիտուտի մագավաժական ֆակուլտետ։ Ահա այդպես, ծուլիկները թող չարդարացնեն իրենց սրանով, որ ուսումը դժվար է նույնիսկ աշխարհի ամենաանհասկանալի տեսության հեղինակի համար, դա առասպել է։ Իսկ որպեսզի ավելի մոտենանք Էյնշտայնին, փորձենք գոնե լավ գիտելիքներ ունենալ մաթեմատիկայից։ Օրինակ, դուք լսած կաք բարեկան թվերի մասին։ Դե եթե թվեր են, արդեն բարեկամներ են։ Կամ օրինակ կարող եք ասել, որոնք են ամենայուրահատուկ թվերը։ 1-ը և 0-ն դրանք մաթեմատիկայի աղյուսակներն են։ Մինչ բոլոր թվերը իրենց համապատասխան քանակով 1-երի գումարն են նմանակում, 1-ը և 0-ն այդպիսին չեն։ Նրանք ելակետային ի սկզբանե տրված թվեր են։ Ընդհանրապես ծիվը մաթեմատիկայի հիմնական հասկացություններից մեկն է։ Առաջացել է հնագույն ժամանակներում, թվերը գրառելու համար օգտագործվել են թվանշանները։ 0, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9 թվանշանները, որոնք մենք գործածում ենք, ստեղծվել են Հնդկաստանում, մեր թվարկության առաջին դարում։ Դրանք հիմա կոչվում են արաբական, քանի որ արաբների միջոցով է ուսյալ աշխարհը, մասնավորապես Եվրոպան, ծանոթացել դրանց։ Իսկապես, ցանկացած բնական թիվ կարելի է գրի առնել 1 և 0 թվանշանների միջոցով։ Հին փիլիսոփաները լապատկերացնում էին 1 և 0-ի ողջ կարևորությունը։ Նրանց հայացքների համաձայն, ինչպես գիշերը և ցերեկը իրար հաջորդելով ծնունդ է տալիս ժամանակին,
Սև և սպիտակ ներկերը պատկեր են առաջացնում։ Հնչյունը և դաթարը ծնում են երաշտությունը, այդպես էլ մեկը և զրոն, համապատասխանելով կաչ կահագադրությանը ստեղծում են թվեր։ Թվերի աշխարհում ճամփորդություն է կատարել Ալինան և բարեկամացել բարեկամ թվերի հետ։ Ի վերջո, որոնք են այդ թվերը։ Որ մեկը Պյութագորասը պատասխանելով այն հարցին, թե ում պետք է բարեկամ համարել, ասել է նրան, ով իմ երկրորդ եսն է, ինչպես 220 և 284 թվերը։ Հին հույ մաթեմատիկոսները կարևոր էին համարում թվի հետ միասին դիտարկյալ նաև նրա բոլոր բաժանարարները, ընդ որում թիվն ինքն բաժանարարների համախումբի մեջ չէր ներառվում։ Եթե երկու թվերն այնպիսին էին, որ նրանցից ամեն մեկը հավասար էր մյուսի բաժանարարների գումարին, ապա այդ թվերը բարեկամ թվեր են։ Օրինակ, 220 թվի բաժանարարներն են 1, 2, 4, 5, 10, 20, 11, 22, 44, 55, 110, իսկ 284-ին 1, 2, 4, 71, 142 թվերը։ Հիմա ուշադիր։ 1 գումարած 2 գումարած 4 գումարած 5 գումարած 10 գումարած 20 գումարած 11 գումարած 22 գումարած 44 գումարած 55 գումարած 110 հավասարը 284 1 գումարած 2 գումարած 4 գումարած 71 գումարած 142 հավասարը 220 Թիվը կարող է բարեկամ լինել ինքն իրեն, դա այն դեպքն է, երբ թիվը հավասար է իր բաժանարարների գումարին։ Այդպիսի թվերը կոչում են կատարյալ թվեր։ Նրանց մեջ ամենահայտնիները 6 և 28-ն են։ 6-ը հավասարը 1 գումարած 2 գումարած 3, 28-ը հավասարը 1 գումարած 2 գումարած 4 գումարած 7 գումարած 14, հաջորդ կատարյալ թվերն են 496-ը և 8128-ը։ Հետաքրքրվեք, հարցրեք, նույնիսկ մաթեմատիկան է հետաքրքիր, հավատացնում ենք ձեզ։ Որ երկրում ամենաշատը կուզենայիր լինել, Ալինա։ Չեմ կարող առանձնացնել, բայց մտածում եմ Ֆրանսիայի մասին։ Իսկ ես Ավստրիայ, շատ եմ ուզում իսկական կենգուրուներ տեսնել։ Այդ զարմանալի կենդանին ապրում է միայն հանելուկների ու անակնկալների մայրցամաք Ավստրիայում։ Ինչ վերաբերում եմ այդ ցամաքին, ճիշտ է, նա հանելուկային, բայց ոչ թե Ավստրիա, այլ Ավստրալիա, շատերն են շփոթում Ավստրիան և Ավստրալիան։ Անկախ քաղաքական գործիչները։ Դրա համար էլ Ավստրիայում տարբեր տեղեր կարելի է փակցված տեսնել այսպիսի արտահայտություն. Ավստրիայում կենգուրուներ չկան։ Նկատել եք, նա նման չէ ոչ մի արարածի։ Կենգուրուի անվան մասին անգամ լեգենդներ են պտտվում։ Մի քանի 100 տարի առաջ մարդիկ ոչինչ չգիտեին կենգուրուի մասին։ Եվ առաջին եվրոպացիները, որ հայտնվեցին Ավստրալիայում, պարզապես ապշել էին, տեսնելով մորեխի պես ցատկոտող հսկայական կենդանուն։ Երբ նրանք տեղացիներից փորձեցին պարզել կենդանու անունը, Տողմի առաջնորդը պատասխանեց նրանց. Կենգուրու ճանապարհորդները ուրախ-ուրախ իրենց ընկերներին պատմեցին, որ տեսել են կենգուրու անունով կենդանուն։ Անունն այնպես էր մնաց, մինչդեռ Տողմի առաջնորդի ասածը պարզապես նշանակում էր. Ես չեմ հասկանում, ինչ գիտենք և չգիտենք, այդ անհասկանալի ավելի ճիշտ խորհրդավոր կենդանիների մասին։ Այսօր կենգուրուն Ավստրալիայի խորհրդանիշն է և Էմու Ջայլամի հետ պատկերված է անգամ երկրի զինանշանի վրա։ Այս երկու կենդանին ամենահայտնի ավստրալական կենդանիներն են։ Բացի այդ, նրանք չեն կարող ետ-ետ քայլել և խորհրդանշում են այն, որ Ավստրալիան քայլում է միայն դեպի առաջ, թեև կենգուրուները տարածված են միայն մեկ վայրում, բայց ունեն մոտ 70 տեսակ։ Նրանցից ամենամեծը մոխրակուն կենգուրուն է, որի հասակը կարող է հասնել մինչև 3 մետրի։ Իսկ կարմիր կենգուրուի քաշը հասնում է մինչև 90 կիլոգրամ։ Կարող է վազել մինչև 60 կիլոմետր ժամ արագությամբ և ցատկել 3 մետր բարձրությամբ պատնեշի վրայով։ Նրան օգնում են հետևի հզոր ոտքերը։ Կենգուրուն սնվում է խոտով, իսկ ջուր շատ քիչ է խմում։ Անգամ ամիսներով կարող է մոռանալ ջրի մասին։ Իսկ ահա ուտել նրանք սիրում են երեկոյան և գիշերը, օրվա ընթացքում հանգստանում են ստվերում։
ունեն մեծ ականջներ եւ հրաշալի լսողություն։ Մարդկանց կամ գիշատիչների ձայն լսելով զգուշացնում են միմյանց, ոտքերով գետնին թփթփացնելով։ Կենգուրուի թերևս ամենահետաքրքիր առանձնահատկությունը դրանց փորիկի վրա գտնվող գրպանն է, որտեղ բավական երկար ժամանակ, գրեթե 6 ամիս ապրում է նորածին կենգուրուն։ Բանն այն է, որ կենգուրունները հույս աշխարհ են գալիս շատ փոքրիկ ընկույզի չափ։ Փոքրիկ կենգուրուն ծածկված է մորթիով, աչքերը փակ են լինում, իսկ օրգանները դեռ թեր զարգացած։ Դրա համար էլ կենգուրուն ծակուկին տեղավորում է իր պայուսակի մեջ, այդտեղ փոքրիկը սնվում է կաթով ու մեծանում։ Մայր կենգուրուն կարող է կառավարել իր կրպանը մկանների օգնությամբ, բաց անել և փակել, երբ կցանկանա։ Կենգուրու մայրիկն ունի 4 տեսակի կատ, նախատեսված տարբեր տարիքի ծակուկների համար։ Ի դեպ, հայրիկ կենգուրուները պարկավոր չեն։ Թեև հերվից կենգուրները շատ համակրելի ու հետաքրքիր են թվում, բայց շատ հաճախ նրանք վնաս են պատճառում մարդկանց։ Ավստրալիայում նրանք այնքան տարածված են, որ հանդիպում են անգամ քաղաքի փողոցներում, իսկ ամենից շատ կենգուրների կարելի է հանդիպել ավստրալական կղզիներից մեկում, որը հենց այդպես էլ կոչվում է՝ կենգուրու։ Հետաքրքիր է կենդանական աշխարհը, նկատել եք շատ բաներում նրանք նման են մարդկանց։ Դե վերջապես, մենք էլ կենդանական աշխարհից ենք, չէ՞։ Ես համոզվում եմ դրանում, երբ նայում եմ զգուշացյալ կապիկներն ու մուլտֆիլմը։ Մենք նման ենք նաև բնավորությամբ։ Այդ չարաճիճները մեր էկրաններին հայտնվեցին ըստ մանգագիր Դիկորի Օստերի սցենարի անցյալ տարում։ Ինչ դիտել մեր առաջարկը։ Փոքրիկ կապիկներն իրենց մայրիկի հետ ապրում են կենդանաբանական այգում և շատ հաճախ հաղճում են այնտեղում ու ընկնում զվարճալի պատմությունների մեջ։ Նրանց էներգիան ու հետաքրքրասիրությունը պարզապես դուրս են հովտում էկրանների միջից, իսկ խաղ մարիկը հուսահատվում է նրանց հետևից և ուղում իր փոքրիկների կատարած ավերածությունները։ Զգուշացեք կապիկներն են սերիան մուլտֆիլմի առաջին մասն է, որտեղ կապիկները հանդես են գալիս գլխավոր դերին։ Մուլտֆիլմը նկարահանվել է 1984 թվականին։ Մուլտֆիլմի երգը «Կաշտը մարին կմրի բյոնտի», որն նույնիսկ ավելի հանրահայտ դարձավ, քան ինքը մուլտֆիլմը, կատարել է «Մաշինը վրեմինի խումբը»։ Հաճելի դիտում։ Վերջից ես անիմ եմ, փոխադրվում եմ 5-րդ դասարան, ես սովորում եմ Երևանում, ծնվել եմ Երևանում նույնպես, ունեմ 2 հորինած բանաստեղծություն։ Առաջին ծովի մասին է։ Ծովն է շատ վարար, շատ է սիրում չարանալ, չարանում է չարանում ու մեծ ալիք է բերում, մեծ ալիք են աբերում ու բոլորին վախեցնում, վախենում են մարդիկ տես, բայց սիրում են ծովին ես։ Հիմա կասեմ 2-րդ բանաստեղծությունս ծնծաղիկի մասին է։ Ո՞ր ես ծաղիկ, ծնծաղիկ, ձյան ընկեր, իմ լավիկ, հոտդ փչիր վեր, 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 որ շուտ հասնի մեծ ամպեր։ Իմ ընկերները, օրինակ Երևանում, եթե ես մենակ հայաթում եմ, բակում եմ, ինձ գալիս են, ինձ տեսնում են վերևից, գալիս են և հետը սկսում են խաղալ։ Իսկ երբ ուրիշ երեխա է գալիս, սկսում են մյուսի հետ խաղալ։ Իսկ այստեղ էլի ասացի, երբ ես վեր եմ կենում, նրանք նորից հենց աչքերը բացում են, գալիս են ինձ կանչում են։ Ես ունեմ մի ընկերուհի և միշտ նրա հետ եմ անբաժան խանութ գնալիս, նույնիսկ քույրիկիս տուն գնալիս, ասում եմ գնա մայրիկիցդ հարցրու, նա հարցնում է և գնում են քույրիկիս տուն։ Ես առաջ, որ եկել էի, այնտեղ փողոցները դեռ ասֆալտ չէր արած։ Ես, բայց երբ որ ասֆալտ էին անում, ես այնտեղ էի, գնացի եկա, էլի ասֆալտ էր, չէր քանդվել, բայց ուրիշ ոչ մի փոփոխություն չեմ տեսել։ Ես ուզում եմ բժիշկ դառնալ, որպեսզի բուժել մարդկանց, իմ մայրիկը նույնպես բժիշկ է, իմ կարծիքով դա լավ մասնագիտություն է։
որ ես կախարդական փայտի կունենայի, շատ ծառեր կշատացնեի եւ գրքեր կշատացնեի, այնպես կանեի, որ մեզ ռոպ մաշտոց նորից լինել, Հովանես Թումանյանը լիներ, եւ որ ոչ ոք չմահանար այս աշխարհում, շատանային, շատանային, բայց տեղ լիներ ապրելու։ Ես եթե մեծանայի, նախ գողություն չէի անի առաջինը, ինչու են գողերը գողություն անում, թող լավ սովորեն, մեծանան, աշխատանք ունենան, շատ փող ունենան եւ գողություն անե, ոչ մի բան չլինի։ Երբ ես գնում եմ ճանապարհին, ասենք մարդիկ եմ տեսնում, նրանք ծխում են, այդ հատից առաջինը սիրտը սխառնում է, երկրորդն էլ վնասակար է առողջությանը, թեկուզ փոքրիկ երեխաները չեն ծխում, բայց եթե փոքրիկ երեխաների կողքը ծխեն, փոքրիկ երեխաներն էլ արդեն այդ ծխի հոտից կհիվանդան, անհասկ առաջանա։ Թափած աղբ չեմ սիրում, անցնում ես ոտի տակ, ճրճրում է թափած, ասենք կամ կոնֆետի այդ ամանները։ Ես շատ եմ սիրում Ղարաբաղը եւ կուզեի իմ հասակակիցներին մեր բարբարով մաղթանք հաղորդեի, ինչպես ես ասացի, չծխեն։ Ես ուզում եմ վերջող միշտ ուրախինին հիվանդանան վեջ, ինչպես ասալու մահանան վեջ եւ լավ սվերին, ավելի մասնակցությունին իրենց։ Եվ լող լավ այն են։ Սիրելի մարիկներ, մի արգելեք երեխաներին բակում շատ խաղալ, որ մեծանան, հո չենք խաղալու, չենք վազվզելու։ Թողեք խաղով վայելենք ամրան վերջին օրերը, իսկ մնացած գործերը կհասցնենք։ Ահա, մարիկներին համոզեցինք, տեսեք, հա, մեզ ամոթով չթողնեք նրանց առջև, թե չէ սևերես կմնանք, ամեն ինչ չափի մեծ է, գեղեցիկ։ Կհանդիպենք!